Աստծո հանդեպ հավատ ունեցեք։ Մարկոս ավետարան, գլուխ 11:22-րդ խոսք։ Ակնհայտ է, որ այն ժամանակից ի վեր, ինչ մենք դարձել ենք Տիրոջ հետևորդներ, մեզ հետ ամբողջ տեղի ունեցողն ամեն օր ուղղորդվում էր և պահպանվում անտեսանելի ուժի կողմից, որպեսզի մենք, որպես Քրիստոսի դպրոցի աշակերտներ, նրանից ստանանք խրատներ և ավելի ու ավելի զարգացնենք ոգու բարձր որակները և առաջին հերթին հավատը։ Ամենայն հավանականությամբ մենք այժմ ամբողջությամբ չենք կարող գնահատել հավատի կարևորությունը։ Այն հնարավոր է, ամենակարևորն է, ինչը Տերը ցանկանում է նրանցից, ովքեր կոչված են լինել նրա հետևորդ։ Այսպես կախված մեր հավատից մենք կարող ենք ուրախանալ անգամ վշտի մեջ։ Մենք չենք կարող հաճույք ստանալ տառապանքներից, բայց մենք կարող ենք ուրախանալ մտքով, որը հավատը ավելացնում է նրանց, այն է, որ մեր կարճաժամկետ տառապանքը առաջացնում է անսահման հավերժ փառք։